Հիմա այս ծառերը կդրելա։ Հա կդրելա, հիմա հետո։ Հայ։ Դես նա ցա կդրած։ Փոքիս կդրած, ճամշակյան, այ։ Փոքիս ծառը։ Այս ծառերը չի ապրի, չէ։ Չի ապրի, սրա ի՞նչ ապրի։ Սկաղա հետո ասի էտել եմ։ Ոնց կարող ասի էտել եմ, նա ի՞նչ է կդրած ծառը։ Ո՞վ է կդրել ծառերը։ Գյուղապետը։ Իսկ ինչի՞ համար է կդրել։ Դե հոսանքի լարերին խանգարում է։ Բա խի ուրիշտեղ չէր խանգարում։ Գիտեմ, հինա, նայ ծառը, նայ հինա, փոփոքի ծառը հոսանքի մեջ ունա։ Էնի չի խանգարում, էսի խանգարում է մոլախոտին։ Բայց ինչի՞ համար, ինչա, հեսա առողջ փոփոքը հեսա վրեն արդեն։ Փոփոքը վրեն է։ Նայ ծառն եկե կտրել է։ Փոփոքը վրեն։ Ուզի գնանք իրա հայաթը տեսնենք, իրա փոփոքի ծառը ինչ բարձրության։ Մի այնտեղ չեմ կարող մտնել։ Հիմա ընդհանուր քանի ծառը կդրեք։ 1 2 3 4 5 6 7 ծառ։ Ամեն ծառը քանի տարեկան կլինի։ 20 տարեկան։ Ու հիմա մասնագետներն ինչ են ասում, այս ծառերը կապրի։ Մասնագետներ չէր մերը, ոստիկանության են դեմ, ոնց որ ոստիկանություն։ Չէ, մասնագետը ինչ ասում, այս ծառերը արդեն պիտանի է։ Չէ, չի կարող էսի պիտանի դառնալ։ 20 տարվա ծառը կտրի սարկելա հողին հավասարացնելը։ Բա դուք դիմել եք ոստիկանություն, հետո ինքն էլ չգիտեմ, ինքն էլ տարածելա, թե իրենք ո՞վ իանեմ, ես ոստիկանություն նստած եմ։ Հիմա հայատ ո՞նց ենք մտնում։ Էս կողմ։ Նայ, կայս էս, ես կտրտերի թափելա, նայ, կը ծառը վիճակին է, ի՞նչ այդ արի, վեր քվրեն։ Սրա մի հատիկ պոպոկ իրան ազգե չի փոխի ես։ Թուրքը ցես բան չի անի, որ ասեն ազերբայջանցի հետ են կռիվան, ու ազերբայջանցի ցես բան չի անի, որ ծարի։ Բայց ինքը ո՞նց է մտել, ինչով է կդրել։ Էլեկտրական Ինչո՞ւ այն էստել։ Միշաջան, ինչո՞ւ են կդրել, բալես։ Ռուբով էի կդրել։ Ո՞վ էին կդրողները։ Եղել է Սլավիկը։ Ո՞վ էր, ու՞մ էր, գյուղապետն է եղել։ Ա գյուղապետն է եղել, իր պապան է եղել, Սլավիկն է եղել, իր հողը։ Բա չասեցիք խեք կդրում։ Ենք տատիս ասել է, որը խանգարում է դրել, սաղ պատը, որը պատել է, դրել կդրել։ Տերու ծառան իմ արան, ասում որը մորթում, ասում որը պատահի։ Որը պատահի։ Իրանցը որը որ խանգարել են, էլ փրթե թափ։ Հիմի։ Էսա նայ։ Քոքից։ Հա Շամշոն ջան, նայ, լնայ ծառը ինչ ձև են կտրել։ Էսի անախիստը սենց բան չի անի, լսեր նայ ծառի վիճակին այդ։ Այսօր ասում են օրենքը գործում է։ Ինչ օրենք է գործում։ Եթե ոստիկանություն դինել են, ոստիկանը ոչի բան չի անում։ Ես էլ ու՞մ դինեմ, ասեք։ Ուրեմն դες դինել, որտու հանրայաստնիկ էսի ես տեսնեմ ինչա կատարվում։ Նայ, կենա, մերս էլ եկա, մերս լաց էս, մի 3 օր անցած լաց է լինում էս ծառը։ Լացելու բան է, բա լացելու բան չի։ Այ ծառը քոքից կդրած, այ ծառը կվերականգնվի, նայ, կդրածելա ու։ Տարներով ստեղծած։ Դա ինչքան ժամանակ է ստեղծել եք էս։ Քանի տարի է քրդինք եք թափել։ 30 տարի։ 30 տարի պահել եք, խնամել եք, բախի եկավ կդրեց։ Ինքն է հարցեց, որ հոսանքին խանգարում, ասի սաղաթել։ Որը ես խանգարում, այն ճուղը կդրա։ Ինքը ասել է ճյուղը կդրեմ, բայց ճյուղի տեղը բռնե։ Առավոտ ծղոցը ձեռին եկավ։ Էլեկտրական։ Չէ։ Սեղոց ուղակի։ Սովորական սովոր։ Ասես ժողովուրդ շատ-շատ որ խոսում եք, արեք ամեք մեջ ճյուղ կդրեք, գիծը միացնեմ այդ հա։ Մեկ էլ դες ամբողջ սովոր հավաքով էս մայլին։ Հավաքվա այդ դրուժբան ձեռն էլ է, բայց դրուժբան ով կդրեց, այդ դրուժբով ինքը դրեց սրանք սաղ։ Հմ։ Բայց ես գիտեմ դրուժը կդրող նոր այն։ Բայց չասեցի պարոն գյուղապետ, խես էս ծառերը։ Ես դուրս չեմ եկել, ես մենակ լացում եի։ Լացում եի ես մենակ։ Քան տարեկան եք դուք։ 70։ 8-ա 9-ա ծառ, չէ՞։ 7-ա ծառ։ 7-ա ծառ, հա։ Ոե ծառը էլ պիտանի էլ չի արդեն։ Չէ, չէ, ինչ պիտանի լինի, Շամշան ջան, ինչը պիտանի լինի ծառը, ասա ծառը տան։ Ընտրանից ամտեսի։ Չէ, ծառերը լինեն։ Հեսա սա։ Ես ծառը, այս ծառը որ կա։ Հա, այս ծառը։ Էսի ձգվել էր այն կողմ, եկել էր այս կողմ, ես լրի փակ է, ծառերը չորանում է, ձեր չի տալում։ Հմ։ Ձեր չի տալում։ Այդ պապիրոսը քցելի։ Հա։ Ձեր չի տան, եկ եթե ես ասեմ, եսի կտեսի լաց ես, պատահական եմ եկես։ Պատահական եմ ես եկել։ Թո լավա մամա չի զանգեք ես։ Ես ասեմ, մի բան էլ ասեմ, մի բան էլ ասեմ, ես մի քիչ գինով ցած եի, ծնունդ էի Արուջում, որ գինով ցած չլնես, ջուղապետն հիմա թաղումն էր իրա։ Ես էլ նստած էի։ Էդի 100% եմ։ Չէ, էլի լավը մամա չի զանգի այդ բանին ձեզ։ Դե մտածել ես ասեմ, գա պտի ես կնգանացի սվեց, ասի գարինան գա սոխոր չբերես։
Բայց գառնի պատահական է կտեսա։ Վերջի պիտի գայ տենա իմ երջան այս ծառները։ Ես իմ հոր աշխատանքն եմ, իմ հոր քրտինքն եմ, ամեն մի այս ծառի վրի ճյուղը իր ազգը չեմ փոխի ես։ Մոլախոտ է, ինքը մոլախոտ, պարզապես մոլախոտ։ Հերը դու այս ես քրտինն ու գնացին, հերը գյուղա, տղան գյուղապետնա, հերը էլեկտրիկնա, գնի կը փոշտի վարիչն ամբոստով խոս նիրացնա։ Ուշ նիրաց դեռ մենք ով ենք էլ։ Մենք ով ենք ստեղ։ Իրանց են կովերն ու դաժե պասպորտն հանե կովերին, որ իրոն գրանցվեն աշխատեն գումար ստանան այս երկրից։ Ես գյուսալը մագին այդպես խնամված ամեն տեսակի ծառ կա, բայց պոպոկները էլ չկա։ Ես ամառը որ սեզոնին ես մտնեմ այս այգին, ինչո մի բան իմ երեխու համար ես քաղում եմ ուտում այն երեխան։ Ահա Շամշան ջան, հələ լավ, կդրեք ներնեմ քեզի։ Հələ այս տակի ճյուղը մի հատ սաղլամ ա մնացել։ Այն ճյուղը կդել են կիսատ, բերեն սաղլամ ճյուղներ, ես ինչ, էսի ոչ բացատրենք։ Բայց ինչ են արել, նայած։ Այսի չէ։ Հələ դես Սաղենը դեն թե մենակ էտի չի։ Դիտմամբ էլի։ Հա դիտմամբ ամբողջ ճանապարհը էսի, դիտավորալություն են արել։ Լսա, որ ասեն երկու ամիս էլ համբերա, բերքդ հավաքա։ Հա։ Ինչ կներ որ։ Բերքը հավաքեր, հա գոնե։ Վերևից դու կետեիր։ Ոչ թե բանկան էր, այլ կետեիր։ Չէ, թող ինքը ասը օրենք գույցունի, թող ասեր ես մարդու ծառը խանգարմա էլեկտրակառույցան, չէ՞, թող էլեկտրոցանցը գար, որոշեր ծառը կտրումա թե չի կտրում։ Ինքը ինքնա գլուխ, իրա մոլախոտի ուղեղով էկետրի ծառը սա կտրելա։ Չի ասեք ես սխալ եմ ասեմ, թե չէ, սրա համար օրենք կա, չէ՞։ Ես հանուրի չի։ Հետո ջուր։ Հիմա այդ ծառը կտրել, ծառը կտրելու համար դիմել եք ոստիկանությունը։ Ես դիմել եմ ոստիկանություն, ոստիկաններն եկել են, ինձ տարան բաժնում պահեցին։ Ասացին գործ ընթացքի մեջ, այս երեք օրը ոչ մի ընթացքի ես չեմ տեսնի։ Գյուղապետն էլ ձեր վրա բողոք գրել, որ իբրև իրան ծեցել եք։ Չէ, բողոք է գրել, յանիք թե ես պատվալում նստած եմ ընդեղ իմ տղու հետ։ Սենց բաներ։ Ինքն անի, եթե դա բողոքի, նա իմատս ճղելա, չգիտեմ ինչ գիշերով խփեց։ Ձեռնից լրիվ քերզացա։ Տնովի հասել էին վրես, գնացի որ հարցնեն ինչի մարես կտրի, տնովի հասան վրես։ Իրանք հաբրկած են սովխոզի մեջ, ահավոր են իրանք։ Ու ինքն էլ ոչ բարու բարգավաճա։ Դեդի բարգավաճես դու, բարգավաճ ասում եմ, բարգավաճ ենք, ոչ թե ջարդենք ծառները մարդկանց։ Դե բարգավաճ ես, էսի բարգավաճի գործ, հա։ Հլա հանրապետականը ես բան չի արի մինչև այսօր։ 30 տարվա ծառ նայես մի ժամ ենք արին, հերու տղա։ Տղեն գյուղապետնա, որը որ մենք ենք ժողովրդին խնդրել դրել գյուղապետ, հետ է էլեկտրիկնա, ոչ բարով ես էլեկտրիկը, յանիմ ինքը բան ունի, թուղթ ունի էլեկտրիկա, մեզի գործից կանեն, ենք եկավ կանավ աշխատեց, մարդիկ վախեն մեզ դե լուս վառեն, ինքը գիշերով հերը ֆռում է, տեմա ու տունը լուսա վառը, մետրոն ու մարդիկ, այդ մարդիկ, անսավեր դի 5-6000 լուսի փոխտան։ Ես մենակ 7000 դրամ փողեմ ուզեմ, մեն մենակ եմ ապրում։ Ոչ մի բան չի վառում ես։ Ոչ մի բան չեմ, մեր լուսնեն ավտոսում որ վառում, բայց 7000 մուծում եմ։ Ահա որ վիճակ է, սոսոզի վիճակը։ Ոք չունե ձե բան այս գյուղում։ Վեդրո վեդրոյով, սիստերով, տրակտորով, բերե ջրեր են ծառեմ սարկի, այսօր կան շուտ մատ մոլախոտ, դնի ծառնես կտրիսա։ Ոսմին օրենքը գործում է։ Որտե՞ղ օրենքը գործում, ես չեմ հասկանում։ Եթե օրենքը ես դիմել եմ, օրենքը չի գործում այսօր։ Շաբաթ կիրակի Երևան հանգստանում են։ Ես օրենքը կդրե վաղեն էլ կկդրի։ Հա, բայց ի՞նչ կանի։ Ինձի ցավը նրանում է, հենա ծառը այդան ցուստան, որ 3 անգամ ես ծառից մեծա, այն ծառը չի կտրել, իր անգերոջ մորտումնա, հարազատ անգերոջ մորտումնա։ Իր ծառը չի կտրել, որ ծառները տվի անցելա, ոչ թե լարերն արդեն հասերը Բաբելոնի աշտարակն ասի, աստուն են արդեն աստուն։ Իրանը չի խանգարում հոսանքին, այս ծառները խանգարում են հոսանքին։ Թողար էլեկտրոցանցը դրա համար որոշեր, ոչ թե ինքը որոշեր։ Ես փողոցում ինչքան մարդ կա, եթում գալիս այս բալիժով։ Ես փոփոքի ծաղեր քաղի կերել եմ։ Իմի ինչ են ուտել։ Կամ ես ինչ ասամ ջան ջան, ես քո ասում հավաքի վերնելի քեզ, նայած դա։ Գոնե բերքը հավաքվեր, չէ։ Մոլերանոց հասնի։ Չէ, նայիլ, Շամշան ջան, դեն լարը քեզ, սայ լար։ Իմ փոփոքը տեսնում ես, ինը չի խանգարում։ Իսկ էսի խանգարում է իրան։ Էսա նայ, այն ընդ մոտեցնում եմ։ Ինը չի խանգարում, էսի խանգարում։ Էսա նայ։ Դեն իրա աշքին չի երևացը երևի։ Ախր իմ մարտի մոտիկ ընկերն ա էլի։ Զաղ ջան, ինի մարտ հավաքել դրան գյուղծու այդ նախակատարքին։
Ես ոնդի մամի դարա։ Գյուսովետի։ Բան քեք անտերի։ Ու գյուսովի նախակայը ինչա։ Նայ, էս ծառը։ Հանստեր աշան, երանձունստեր։ Քերոփը սաղներ, քերոփը նստեր ավել լավ է։ Քերոփի մեջ մարդ կա։ Այդ տեսակ մոլա խոտեն են։ Էսա, նայ, տես, հերն անիծվելա։ Տես ծառը չի վերականգնվի։ Նայ, էս ծառը Ես սար որ կդրել ընդհանրապես այն ջուկ չի գնացել։ Լրի վեր չամփենա։ Սախ կդրելա։ Երկն է քոքից է կդրել, որ ուտի չտիկանան չի։ 30 տարվա ծառ։ Չէ, ծառը հաստության է։ Բայց եմ ասում։ Ես ամբողջ կյանքը եսի։ Նայ, պոպոկը վրեն է, հեսա, նայ, դե սախ պոպոկը վրեն է, հեսա, նայ։ Դու եսա, շամչան։ Հեսա, հեսա, հեսա։ Նայ, պոպոկը հեսա վրեն, նայ։ Այդ էս պայ մի հատ։ Պոպոկը վրեն ասա։ Ես ամեն մի պոպոկ ես իր ազգի չեմ փոխի։ Իրա քյուրտ երեխո չեմ փոխի։ Ես ասեմ։ Արի սահնեմ նա, բայց ես նայա փոքան չեմ, արի։ Օ՜, հեսա։ Էսի կդրին բրցան, վերջում եմ մեկն ընդերից ասում, որ կդրին չէ, երկու տարի դանգելի կաճեն էլի։ Ինչ պիտի աճի։ Էս չէ, չէ, ինչ պիտի աճի։ Իրանք էտես խոսում, էտենց էին խոսում։ Ծառը կդրու կդրողը կգարուննա կդրում ծառը, որի կնույս վեճատ աշխատի, ամառվա կեսը։ Չի կդրում է, էտում է, էսի էտել չէ, էսի։ Կդրելա ինքը։ Վանդալիզմ է։ Մարդը դրելա, ասես, քրտ կդրելա։ Հələ էս միակ քաշես, այսի քաշես հանես այդ կդրածը։ Նայ։ Նայ։ Չէ, վալ։ Դրել եմ հանել, քիչ էլ դիմա։ Չէ, այն կողքին, կողքին այն միսը, այն միսը, այնի։ Այդ քաշես ինձ մակը գա։ Այնա։ Տիսակ կդրածա, չեն կարող որ քաշենք։ Բա գյուղապետը սկդրած քի՞ չես մաքրում այդ դեպքում։ Ասենք եթե գյուղապետ օրենք ա խանգարեն, բա մենք ինչ անենք։ Ես ինչ անեմ, ասա, նա ի՞նչ ա կատարի, ես էլ ծառի վիճակին եմ։ Անդեր քանձորն եմ քաշել եմ վրեն։ Ձեր եղյուրն քաշելա վրեն։ Դիտ մսա։ Ոշը բանից երբ չես տալ, ամա ջան։ Ոշը բանից երբ չես։ Ոշը բանից երբ։ Ոստե վերքին ա, ոստե։ Ամեն ինչ իր մի վեդրո պես կա։ Բան, բան։ Ես 15 մեջ չես պոպոկեի հավաքում շատ։ Ինչպես։ 15 մեջ պոպոկեի հավաքում։ 15 մեջ։ Այսօր իմ երեխուն եկամուտն է էսի։ Այսօր էս ձեր կինը 70 տարեկանց է մենակ ապրում։ Ինքը ստեղծում է իր համար ապրում։ Ինքը մենակ ծեսը, բայց ինքը ասեմ, իր կովերին ազգանունը փոխել, բան դոկումենտը անեն, որ բանի դպրոցին ու մանկապարտեզի պահակ նշանակի փող առնի։ Ընդի անտերության մատնեցին իրանք։ Իմ տղեն որտեղ է ցանբան չէին անել։ Այսինքն այսպես մոլա խոտ, այսպես սեզա խոտ այն, այսպես։ Այսպես փոքից անել են։ Բայց ինչքան ժամ է տևե կդրելը։ Մի ժամ փչել են։ Մի ժամ, ամսը քանիսին։ 3 առաջ օրը։ Չէ, 3 առաջ օրը։ Հա։ Այն։ 2-3 օր առաջ։ Ուրփատ օրը։ Ուրփատ օրը։ Հա։ Սև ուրփատ է բերել էլի։ Սև ուրփատ է բերել էլի։ Հա։ 3 առաջ օր ուրփատ է, շատից շատ։ Հա, ուրփատ օրը։ Սև ընդքան մարդիկ են եկե գնացի դե պոպոկա, որ քաղեն, որն է երեխեք ջան, անց է գնացեք, որն է իմերն անց է, այս պոպոկին ջերջ չտակ։ Ով անց է դարի փող քաղի կենա թոթ են ինչ էլ։ Հա։ Ծառ էլի թոթ են ինչ էլ։ Կամինը գցե երեխան հավաքել կդեմ։ Ոչ կարը դուս կամուն։ Սրանք չի աճի, չէ՞։ Չէ, չէ, չէ։ Էս հա, էսա գյուղատն տեսա, այսօր գյուղատն տեսա։ Արևադարձ դետը ակադեմիա աշխի տալի։ Ինքը գյուղատն տես մարդա։ Էսի ասեն քոքից պետք կդրեն հանեն գցեն էլի։ Հա, չի վերականգնի, կդրած տեղերը չի վերականգնի։ Այս երկու ծառնոր հաստատ 30 տարի ձեր։ Այս երկու ծառնոր հաստատ վերասպանում։ Ո՞նց հանդե բերել դծրել։ Այսօր ինչ արես մեր գլուխը։ Ինչ արես մեր գլուխը։ Ես 3 օր լացում եմ, ես 3 օր։ Ես ոնց էլ հնարավոր է, ինչով ճողավորվի բան, բայց։ Առավոտը բաց է, լացում եմ, ինչի՞ գուտ։ Տոդը գառնեմ ինչ գուլաս եդեմ, ինչ ենս օրը։ Այս լացը ոչ է բան չի բերգեմ, ես անգամ ինքը պիլացի։ Իրա մերը պիլացի։ Ինքան հարուստ է, ինքը չի լացի, բայց ես կլացեմ։ Ո՞վ ասեց ինքան հարուստ է։ Այդ տեսակ հարուստներն են գնացել կործան։